Զարգաշխարը թող հասկանա, որ այս զարգն է հայոց բասկի, զարգը ազգի հզոր կամքի, Եկած որդի առաջ որդի Հեռախոսի լույսերը խնդրում եմ միացրեք, մեկ րոպե լռությամբ հարգենք մեր նահատակների հիշատակը։ Շնորհակալություն։ Բացման խոսք ունի ասելու Արմեն Բարսեմյանը։ Բարև ձեզ ժողովուրդ։ Այսօր մենք հավաքվել ենք մեր պատմության մեջ երկրորդ ողբերգալից առիթով։ Առաջինը դա եղել է 100 տարի առաջ, որը զուգորդվեց ցեղասպանությունով։ 100 տարի անց նույն բանը կատարվեց եւ մենք այսօր այս ամոթալի օրը հավաքվել ենք նախ եւ առաջ հիշենք մեր նահատակներին, բոլոր նրանց, ովքեր կյանքները դրել են մեր հայրենիքի ազատագրման համար եւ անկախության համար։ Ինչու եմ ես ասում ամոթալի, որովհետեւ գիտեք բոլորդ, այս պատերազմը դավատրաբար ռուս-թուրքական ադրբեջանական տանդեմի կողմից պարտադրված տարան մեզ պարտության։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է թուլանանք։ Գլուխդ վար պայի, հայ մարդ։ Պարտություններ շատ երկրներ կրել են, բայց պարտություններից հետո գալիս են հաղթանակներ։ Եվ մենք այսօր լրիվ այդ իրավունքը ունենք եւ այդ հնարավորությունները ունենք, որ նորից շտկենք մեր մեջքը եւ մեր գլուխը հպարտ բարձրացնենք անկախ այն հողորտանքներից, որոնք հնչում են Բաքվից։ Իսկ Բաքվից հնչում են այսպիսի նախադասություններ, որ հայերը սրանից հետո պետք է գլուխները կախ մանգան, ամաչեն իրենց պարտության համար եւ փորձեն հանգարց ռևանշիզմի մասին մտածել։ Նրանք սխալվում են։ Հայ ազգը միշտ էլ ոտքի է կանգնել։ Հայ ազգը ունեցել է մեծ հաղթանակներ եւ մենք նորից հաղթանակ ենք ունենալու։ Բայց ամբողջ հարցը նրանում է, որ մենք առաջին հերթին պետք է մեր ներսի սպիտակ թուրքին վերացնենք։ Այս սպիտակ թուրքը առաջին հերթին ռուսն է։ Երկրորդ սպիտակ թուրքը դա մեր ներքին հայերն են, ովքեր աջակցում են այս սպիտակ թուրքերին։ Բոլորդ գիտեք, ինչ հայտարարություն է արել Նիկոլ Փաշինյանը այս 2-3 օրվա ընթացքում։ Այո, նա դեռ չի ստորագրել, բայց դա չի նշանակում, որ նա չի ստորագրելու։ Նա չի ստորագրել հենց այն պատճառով, որ հայ ժողովրդի ճնշումը մեծանում է։ Բացի հայ ժողովրդի ճնշումից մեծանում է ԱՄՆ-ի ճնշումը Ռուսաստանի վրա։ Բոլորդ գիտեք, որ պետդեպի ներկայացուցիչը Վրաստանում էր եւ Նիկոլ Փաշինյանի հետ էլ հարցազրույց ունեցել, հատուկ եկել էր Երևան եւ նա ասել էր, որ այդ դեմարկացիա, դելիմիտացիա 1920-26 թվականների քարտեզներով անհնարին է, դրանք ճանաչված քարտեզներ են։ Եվ սա է պատճառը, որ դրանից հետո Նիկոլ Փաշինյանը
կծկտուր հայտարարություն արեց, որ այդ քարտեզները դեռ պետք է ճշտվեն, այսինքն իր պապայի հետ նա դեռ պետք է խորհրդակցի, թե ինչ դիրքորոշում բռնի։ Ինչու է մեզ ասում ենք այսօր ունենք մեծ հնարավորություններ մեր գլուխը բարձր պահելու։ Այո, մենք պնդում ենք եւ ԱԺԲ-ն պնդում է, որ մեր հիմնական դաշնակիցներից կարող են լինել ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Հնդկաստանը, ընդհանրապես Արևմուտքը։ Ինչու՞։ Որովհետեւ մենք տեսնում ենք այն քայլերը, որոնք նրանք շարունակաբար կատարում են մեր օգտին։ Անգամ այսօր Մեծ Բրիտանիան այսօր հենց ընդունել է առաջին ըրտեսման ցեղասպանության ճանաչումը։ Thank you Brittany։ Սա մեծ քայլ է։ Այն բոլոր մարդկանց համար, ովքեր ասում էին, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ ոչ մեկ իր խաթրին չի կպնի։ Սա դրա վառապացույցն է, անգամ Բրիտանիան երես է թեքում Թուրքիայից։ Եվ ոչ միայն Թուրքիայից, եւ Բրիտանիայում, եւ ԱՄՆ-ում պատժամիջոցներ են ձևակերպում նույն Ադրբեջանի համար։ Այն ինչ որ հողորտում է Ալիևը եւ դրան չի հաղորդ լինում Չակուշ բռնող Նիկոլ Փաշինյանը, իր փոխարեն անում են ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի առաջնորդները։ Ես չգիտեմ նա վախեցած է թե դավաճան է, պատմությունը ցույց կտա։ Ժողովուրդը իր գնահատականը կտա։ Մենք պարտավոր ենք աջակցել ազգային ժողովրդավարական բևեռին, որը միակն է, որ այս բոլոր հարցերը բարձրացնում է։ Առաջի հարցն է ապագահութացում։ Այսօր ռուսները արդեն մեղանչում են, հետքայլ են անում, որ մենք չենք պարտադրում ոչ Ադրբեջանին, ոչ Հայաստանին, որ մեր քաղաքականությունով գնանք, լուրջ եք ասում։ 200 տարուց ավելի մեզ թելադրում եք եւ մեզ կոտորում եք։ Եվս մի անգամ փորձում են բաժանել եւ տիրել մեր երկրին, ինչը սկսում է Սյունիքով։ Չի լինելու դա։ Չի լինելու միջանցք, ինչքան էլ Չակուշ բռնողը բարբաջի, որ դա կոմունիկացիաներ են։ Չի լինելու։ Այն բոլոր տարածքները, որ նրանք անվանում են ադրբեջանական անուններով, չկա այդպիսի անուններ։ Իմ հայրը ծնվել է 1918 թվականին, իմ հայրը իրանցից մեծ է։ Այդ պետությունը չի եղել անգամ 18 թվականին։ Եվ միայն մեր միասնականությամբ մենք կարող ենք այդ ամեն ինչի դեմ առնել։ Ուստի ես կոչ եմ անում եւ այստեղ եւ Հայաստանում համախմբվել ոչ թե այն ուժերի կողքը, որոնք գնում են Հայաստան դաշինկանունով, ընդամենը 2000 հոգի փողով վախացնելով հավաքվում են եւ գլուխները կախ են գնում այդ ցույցերին։ Մեր ԱԺԲ-ի ցույցերին մարդիկ գալիս են հպարտ, գլուխները բարձր, որովհետև գիտեն կա ազգային ապագա, ոչ ներկա, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա։ Ազգային ապագա, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, եւ ես կոչ եմ անում բոլոր այն կուսակցություններին, որոնք կմիանան այն ազգանվեր ծրագրին, որը առաջարկում է ԱԺԲ-ն, այսինքն առաջինը ճանաչել առաջին հանրապետության իրավահաջորդությունը, ապագահութացում, Սահմանադրության փոփոխություն, այդ բոլոր կուսակցությունները կարող են միանալ այս ազգային շարժմանը եւ մենք կհաղթենք։ Ուրեմն գործ չկա այստեղ կուսակցական որևէ շահ, կա ազգային շահ։ Երբ որ հայ ազգը վեր կանգնի այդ կուսակցական շահերից, մենք ունենանք բազուն հաղթանակներ։ Իգործ հայեր։ Այժմ խոսք է տրվում Նունե Սերոփյանին։ Բայ երեկո սիրելի, շատ սիրելի հայեր, որ այսօր, ինչպես մենք բոլորս, թողած ամեն ինչ, տուն, տեղ, աշխատանք, հավաքվել ենք այստեղ նորից մեր մտահոգությունները կիսելու եւ որոշելու, թե ինչպես կարող ենք շատ ավելի աջակցել ազգային ժողովրդավարական բևեռին։
Ես պետք է խոսեմ, սկսեմ 100 տարի առաջվանից, շատ հեռուն չգնանք։ 100 տարի արդեն Հայաստանը Ռուսաստանի գաղութն է։ 100 տարի է ակուպացված է Ռուսաստանի կողմից։ Ինչպես Բևեռի անդամներից Վայե Գասպարյանն էր ասում, 100 տարի առաջ ռուսները մեր ձեռքերը կապեցին, որ թուրքերը մեզ մորթեն։ Եվ մեր հողերը մեզանից խլեցին թուրքերը, ադրբեջանցիները ռուսների թեթև ձեռքով։ Ուղիղ 100 տարի հետո մենք նույն պատմական, ճակատագրական վիճակում ենք հայտնվել, նորից ռուսները մեր ձեռքերը կապեցին և թուրքերը մեզ մորթեցին։ Մենք կորցրեցինք մի ամբողջ հրաշք սերունդ, կորցրեցինք նաև մեր հողերը, իհարկե մենք չենք ուզում ընդունել, որ սա վերջնական որոշ կորուստ է, Եվ 100 տարի հետո մենք նորից այս վիճակին ենք կանգնել, նույն ձևով, նույն այսպես կոչված դաշնակից ռուսների երեսից, որ դեռ շարունակում են նույն հակահայկական պրոպագանդան մեր նկատմամբ, այսինքն ստացվում է իրենց նպատակը Հայաստանը առանց հայերի և եթե այսպես շարունակվի, իրենք հասնելու են դրան։ 30 տարի է այս բոլոր ապիկար ղեկավարները սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, որոնք ծառայել է նույն ռուսական գաղութական երևույթին, նրանք բոլորը հակահայ, ապազգային, անհայրենիք, սրիկաներ են, որ երբեք չեն սիրել ոչ մեր հայրենիքը, ոչ էլ հայ ժողովրդին։ Հետևապես մենք այս վիճակի չէինք հասնի։ 30 տարվա մեջ մենք կորցրել ենք մեր մշակույթը, մենք կորցրել ենք մեր հազարամյակների պատմությունը, մենք կորցրել ենք մեր կրթությունը, 30 տարի մաս մեզ ամեն ինչից զրկել են, աղքատացրել են ժողովրդին, հարստացել են, թալանել են միայն իրանք, թալանել են մեր ազգային բանակը, Եվ հետևանքները Նիկոլին բերելով բոլորս տեսանք այս գարշելի սրիկայի ձեռքով ինչպես իրականացրեցին վերջնական կործանումը հայ ժողովրդի և Հայաստանի նկատմամբ։ Այսօր ահավոր արտագաղթ է Հայաստանից, այսինքն դա ծրագրի մի մասն է։ Այսօր նորից մեզանից պոկում են մեր հողերը ու տալիս են ազերիներին։ Եվ այսօր աշխարհի շատ երկրներ, որոնք փորձում են օգնել Հայաստանին, վստահ եմ ոչ մեր սիրուն աչքերի համար, այլ պարզապես իրենց շահերը համընկնում են մեր շահերի հետ։ Այսօր ինչ է անում այս ապիկար սրիկակառավարությունը։ Ոչ մեկի ձեռքը չի սեղմում։ Ինքը աշխատում է միայն Պուտինի, Էրդողանի և Ալիևի հետ, որը կլինի Հայաստանի կործանումը։ Ինքը աշխատում է միայն նրանց համար, որևէ մեկից ինքը օգնություն չի ընդունում։ Դուք է բոլորդ այդ ձեր աչքով տեսել եք։ Ինչքան կարող են մյուս երկրները փորձել մեզ օգնել, եթե այս սրիկա հակահայ կառավարությունը չի ընդունում։ Ուրեմն ինչ է մնում մյուս տարբերակը, որ Բևեր այնքան զորանա, որ կարողանա ի վերջո այս սրիկաներին հասցնել հայկական Նյուրնբերգի և փոխել ամբողջ այս ապիկար կառավարությունը։ Եթե դուք հիշում եք, և ամբողջ աշխարհը մեղադրում է Ադրբեջանին որպես ագրեսոր, իսկ ԱԺ իմ քայլական հանձինս Նիկոլի բոլոր պատգամավորները ընդունեցին, որ Ադրբեջանը ագրեսոր չէ։ Պարզում է մենք ենք ագրեսորը, մենք ենք երևի ցեղասպանություն արել հենց հիմա 1 տարի առաջ։ Բոլոր մեր սիրելի հայերին պետք է խնդրեմ, կապվեք Հայաստան ձեր ընկերների, հարևանների, բոլորին, բարեկամների, բացատրեք իրավիճակը, բացատրեք, որ սա ճակատագրական նորից նույն խաչմերուկ ենք կանգնած, ինչպես 100 տարի առաջ, բայց այս անգամ վերջնական կկործանվենք։
Զանգահարեք եւ իրենց բացատրեք, թե ինչու է պետք միանալ միայն բևերին, որովհետև միայն նրանք են տարիներ շարունակ այդ գաղափարը կրում եւ ամեն ինչ անում, որպեսզի փրկեն Հայաստանը եւ հայ ժողովրդին այս ռուս թուրքական հրեշավոր դաշինքից, որ մեր գլխին են կապել։ Զանգահարեք եւ բոլորին ներկայացրեք, նաեւ այստեղի ձեր ընկերներին, նույնիսկ կես ժամով, մեկ ժամով ես զանգում եմ, խոսում եմ այնտեղ Հայաստան ինչ-որ ծանոթների, բացատրում եմ, ի վերջո հասկանում են, փաստերը, որովհետև արդեն ակնհայտ են։ Եվ վերջում ուզում եմ մեր շատ սիրելի Վարուժան Ավետիսյանի խոսքը որպես վերջաբան բերել, երբ որ մենք երեք հեռուստակամուրջ ունեինք, ինքը այսպես ասեց, հայ ժողովուրդը պետք է որոշի, կամ կործանվում ենք, կամ շատ լավ ենք ապրում, իսկ մենք ընտրում ենք լավ ապրելը, մենք ուզում ենք վերջապես 100 տարվա այս տրկությունից հայ ժողովուրդը դուրս գա և իր հողի վրա արժանապատիվ ապրի, դա է մեր ուզածը, որ ունենանք հզոր բանակ, Եվ ոչ թե Նիկոլի նման անհայրենիք սրիկաներ այսօր մեր բանակը հասցնեն ամենածայրահեղ ու խեղճ վիճակի մեր երեխաներին, մեր տղաներին, որ այնտեղ դեռ սահման են պահում, ամենապրիմիտիվ բաները անհրաժեշտ իրանք չունեն, դա էլ է դիտավորյալ արվում։ Մեր երազանքը պետք է իրականանա, բոլորս միասին կկարողանանք հաղթահարել այս չարիքը և վերջապես դուրս գալ 100 տարվա այս գաղութից, այս լծից։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, կործանվում ենք։ Կործանվում ենք։ Գոյատևում ենք։ Կեցեք։ Խոսք է տրվում Գուրգեն Մխիթարյանին։ Ժողովուրդ ջան, պատերազմը ավարտված չի, տեղյակ եք։ Պատերազմը ավարտված չի, տեղյակ եք դրա մասին։ Թշնամին մեր տանն է, տեղյակ եք։ Տեղյակ եք, որ թշնամին մեր Շուշիի մեջ է։ Ինչ ենք անում դրա համար։ Բարեկամներ, ես խնդրում եմ մի հատ բոլորդ հիշեք 1 տարի առաջ մինչև նոյեմբերի 9-ը թե Սփյուռքում ինչ էր կատարվում, դուք ինչով էիք զբաղված եւ ոնց էիք վերաբերվում այդ պատերազմական օրերին։ Հիշում եք Սփյուռքը ինչով էր զբաղված։ Հիշում եք ինչքան բոլորը օրը 24 ժամ զբաղված էին հայրենիքով, ճիշտ է թե չէ։ Օրը 24 ժամ եւ բոլորը։ Երբ որ ստեղ պահեստում բեռնաթափում էին, պետք է բեռները սորտավորեին եւ այլն, ես ասեցի, եթե պետք ունեք զանգեք ինձ, չզանգեցին, առօրը զանգեցի, թե ինչի՞ չեք զանգի, ասում են 300 հոգի մարդ կար ամբողջ գիշեր աշխատում։ Ամբողջ գիշեր 300 հոգի մարդ աշխատում էր այդ պահեստում։ Երբ որ զանգում են Համբուրգից, հայկական վերածննդի միջազգային կազմակերպությունը, եւ ասում են ապրանք ունենք Երևան ուղարկելու։ Մենք ասում ենք հիմա կապնում ենք Քյոլնի հետ կապնում ենք, ասում են թող բերեն մեզ կուղարկենք, բայց բեռնատարներն են պետք Բերլինից 2 հոգի զանգում ասում են բեռնատարներ ունենք, հենց հիմա գալիս ենք։ Սփյուռքը տենց էր աշխատում այդ օրերը։ Բոլորդ ունեք այդ պատմությունները, ես չեմ ուզում հիմա պատմեմ, թե Կանադան ոնց էր փորձում անել, Ֆրանսիան ինչ էր ուզում անել, Լոս Անջելեսը օրը 24 ժամ, հենց դուք, պատերազմը չի ավարտվել, թշնամին մեր տանն է, թշնամին մեր Շուշիում է, իսկ ինչու գնացին քնելու, որովհետև պետք է ուղղություն տար պաշտոնական Հայաստանը, կառավարությունը, վարչապետը պետք է ուղղություն ցույց տային բոլորին։ Իրանք թերացան։ Իրանք ցույց տվեցին, որ անգրագետ են։ Իրանք ցույց տվեցին, որ իրանք սարքած բանակն է անգրագետներից բաղկացած գեներալները
Ոչ մեկ չի մեղադրում, ես ուղղակի մեղադրում եմ գեներալներին։ Անգրագետ են։ Թալանով էին զբաղված, արձակուրդի համար փող վերցնելով էին զբաղված։ Իսկ մեզ ասում էին, բանակը կառուցում ենք, ամեն ինչը բանակի համար ստում էին։ Ստում էին նախկինները, ստում են ներկաները։ Ժողովուրդ ջան, պատերազմը չի ավարտվել։ Ով կարա մեզ հիմա ուղղություն ցույց տա, որ շարունակենք։ Միայն ազգային ուժը, ազգային ժողովրդարական բևեռը, ով ինչ ուզում է թող ասի, ով ինչ հեքիաթներ ձեզ պատմի, քանի որ Քոչարյան Պուշի պես էլի խոսա, Քոչարյանը ընդամենը բան չի ուզում նստի, դրա համար է ակտիվացել, թքած ունի Հայաստանի վրա, ինքը ուզում է գա իշխանության, որ այն իրեն բան չնստացնեն, այդ է իր դարդուցավը։ Իսկ դուք գնում եք Քոչարյանի հանրահավաքին, ամոթ չի ձեզ։ Դուք գնում եք Դաշնակցության հանրահավաքին, որը 30 տարի մասնակցել է այս կառավարություններում, բոլոր կառավարություններում մասնակցել է, բոլոր մեղքը իրանց գլխին է։ Դաշնակցությունը մեղավոր է այս ամեն ինչի մեջ։ Չեք ասում, ես ասում եմ ուղիղ, ով կարա հակաճառի։ Դրա համար նորից հետ եմ գալի, պատերազմի մեջ ենք, ուղղություն է պետք ամբողջ աշխարհին, մենք կարող ենք աշխատել, աշխատելու ձևը գիտենք, օրը 24 ժամ մտածում ենք Հայաստանի մասին, դա ցույց տվեց պատերազմական օրերը, բայց խելք չկա իշխանավորների գլխին, խելք չունեն, նրանց չի հետաքրքրում երևի, նրանց պետք է մի հատ Երևանը կեսնեն մնա իրանք ղեկավար մնան, ձեռ տալիս, ունիքն կա, չկա, Շուշին մենա մերը չի, դժգույն քաղաք չի, ինչը տափակ ապուշտն նախադասությունների մեջ կորած են իրանք, ստում են, հայ ժողովուրդ, հերիք չեն ստախոսներին ընտրես, հայ ժողովուրդ դու մեղավոր ես ընտրելով այդ ստախոսներին մեր ղեկավարներ, հայ ընտրողները մեղավոր են, սխալ ընտրություն եք անում, միշտ, ընտրելը պետք է ազգային ժողովրդարական բևեռին, ընտրեցիք Քոչարյանին, ստացակ մարդասպանություն, դուք մարդասպանության մանդատ էիք տվել Քոչարյանին, ընտրեցիք Սերժին, ստացակ աշխարհի չեմպիոն կոռուպցիայի մեջ, կոռուպցիայի մանդատ էիք տվել Սերժին, ընտրեցիք Փաշինյանին աշխարհի չեմպիոնատ ստախոսության մեջ, ուրեմն չեմ հասկանում, կարելի է ղեկավար երկրի լինել ու ամբողջ օրը ստել, նորմալ է դա։ Հայ ժողովրդի ընտրողները մեղավոր եք, ասում եք ընտրություն չեն կարող ասի Սփյուռքը եւ այլն, այս չի ձեր ընտրությունը, Սփյուռքը ձեզանից 100 անգամ ավելի լավ կընտրեր։ Պատերազմը շարունակվում է ժողովուրդ ջան, թշնամին, ադրբեջանցին, մեր թշնամին մեր տանն է, շարունակում ենք պետք է նորից արթնանանք այնպես, ինչպես պատերազմական օրերին էինք աշխատում, օրը 24 ժամ աշխատում էինք, քնեցիք, մանրաժնգակ, վախեցաք, հուզվեցիք, կորուստներ, ամեն ինչը հասկանում ենք, վերջում կա երկիր, որը պիտի պաշտպանվի, մարդիկ նույնիսկ քարտեզների մեջ են կորակ, չեն հասկանում ինչ քարտեզների ինվում պետք է սահմաններ գծեն, չեն հասկանում, ժորժ սպասենք մինչև հասկանա, ինչքան պիտի սպասենք, մինչև Սյունիքը կիսեն, կտրտեն, բանանեն, ասեն էսեր, թշնամին մեր տանն է, Փաշինյանը հենց հիմա պետք է փոխվի, հենց հիմա, հենց հիմա պիտի փոխվի, ես կգա կասեի ուրիշ ձև, Նիկոլ Հանցագործ, քաղաքացիական պայմանագիրը, մեկ առ մեկ բոլորը սրիկաներ են, կամ ոչխարներ, սրիկաներ են, եթե կիսում են այդ քաղաքականությունը Փաշինյանի, եթե ոչխարներ են, ոչի չեն հասկանում ու միայն իրանց ասած
հովիվի բանեն են անում, ուրեմն ոչխարներ են։ Այդ քաղաքացիական պայմանագիր է։ Մյուսը հայրենիքն է կընտրել։ Այդ հայրենիքի մեջ նորից եմ ասում, մարդը, որը նորմալ է համարում մարդկանց սպանելը, Քոչարյանը նորմալ է իր համար։ Դրա համար ուզում են նստասան, ինքը չի ուզում նստի։ Մարդը չի ուզում նստի, հայրենիքը հելնել անիծած։ Ու երորդը են պատիվ ունեմը խնդալիք է, էլի։ Ոնց էլ են տանունը հորինել են, ոնց են հորինել։ Իրանք պատիվը գիտեին ինչա որ պատիվը հորինեցին։ Մարդու հեռախոսը գաղտնալսել են, պետք է գնալ իրանք կախել ինքը այդ օրը, որտեղ ինքը գաղտնալսման դեմ պայքարող պաշտոններ զբաղեցնում։ Ինքը իրան գաղտնալսել են, փոխանա գնա կախվի իրանք կցի թորը։ Քաղաքականությամբ զբաղված, ժողովուրդ սխալ մարդկանց է ընտրում։ Սխալ հանրահավաքների ես գնում մասնակցում։ Միայն ազգային ժողովրդարական բևերն է այսօր։ Կողմնորոշվի ժողովուրդ, սխալները տուղի, վերջ, հերիքա։ Մանկապարտեզը վերջացավ, երկիրն ասներ դրա սեղանի վրա։ Պատերազմը ավարտված չի, թշնամին մեր տանն է, թշնամին Շուշիում է, չեն կարող քնել։ Այո։ Շնորհակալություն։ Սիրելի հայեր, մի փոքր շտկում պիտի անեմ հարգարժան Գուրգենի ասացներից դաշնակցության հետ կապված, ինչպես գիտենք, Հայաստանի դաշնակցությունն է, որ ծառայում է Ռոբերտ Քոչարյանին, ցավոք սրտի, իսկ այստեղի դաշնակցությունը ոչ։ Այստեղի դաշնակցությունը երկար տարիներ հայդատ է պաշտպանել, որը նույն Նիկոլը մի ձեռքով գցեց ջուրը, նույնիսկ հայդատի հարցը, այսինքն որ այսօր մենք չկարողանանք նույնիսկ Թուրքիայից պահանջատիրություն ունենալ։ Պարզապես ուզում եմ ասեմ, որ այստեղի դաշնակցությունը չի ծառայում Ռոբերտ Քոչարյանին եւ չի ծառայում Նիկոլին։ Այդ ուղղում ուզեցի անել։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ պարզ է, չէ։ Հանձնում են Հայաստանը, պարզ է, չէ։ Մենք դասալիք ենք։ Մենք պայքարում ենք մեր հայրենիքի համար։ Ի գործ, ի պայքար։ Խոսք է տրվում։ Ի պայքար։ Ի գործ, ի պայքար։ Խոսք է տրվում Լիլիա Սերոբյանին։ Բարի երեկո սիրելի հայեր։ Նոյեմբերի 9-ը մեր ժամանակակիցների, մեր պատմության մեջ կմնա ամենածանր օրից մեկը, ինչ որ մենք բոլորս ականատես ենք եղել։ Դա սկիզբ դրեց ցավի, հիասթափության, ճնշման, խայտառակության եւ վշտի։ Մենք ապրեցինք ծանր 1 տարի, ամեն օր վերապրելով այդ ցավ, այդ հիասթափությունը, այդ խայտառակությունը։ Բայց մենք իրավունք չունենք մեր գլուխը կախելու։ Մենք պետք է պայքարենք։ Պայքարը միակ ձևն է մեզ դուրս հանելու այս ցավոտ մղձավանջից։ Եվ այն երկրի ղեկավարը, որ ընտրություն կատարելով պատերազմի եւ խայտառակության մեջ ընտրում է խայտառակությունը, նա ստանում է եւ պատերազմ եւ խայտառակություն, բայց ժողովուրդը խայտառակություն չի ուզում, ժողովուրդը պայքար է ուզում, պայքարը միայն զինվորի համար չէ, պայքարը միայն կռվի դաշտում չէ, պայքարը մենք ենք, պայքարը դուք եք, պայքարը մեզ ամեն մեկից է կախված, թե ինչ է սպասում մեզ վաղվա մեր ապագան, ինչ է սպասում մեր հայրենիքին, ինչ է սպասում մեր երեխաներին։ Մենք այսօր չունենք ղեկավարություն, որ ցավոք սրտի չենք ունեցել եւս 30 տարի, չեմ ուզում խոսել սովետական 70 տարիների մասին, որ դա պարտադրված էր այդ շրջանում, բայց 30 տարի սկիզբ դնելով անկախության,
ազատության այդ մեր տենչով վերջապես մենք ինչ գնով արյան գնով հասանք մեր ազատության, բայց 30 տարվա մեջ ոչ մի ազգային ղեկավար չփորձեց քարը քարին դնելով ստեղծել ազգային պետություն։ Նրանք ոչնչացրեցին մեր երկիրը, ոչնչացրեցին հայ ազնիվ ոգին, ոչնչացրեցին մեր հպարտությունը, մեզ սարքեցին ստրուկ, բայց մենք ստրուկ չենք, մենք պայքարող տեսակ ենք, մենք պիտի պայքարենք մեր ազատության ու անկախության համար, մեր զոհված երեխաների համար, մեր պապերի համար, մեր ապագա սերունդի համար։ Մենք այսօր ղեկավարություն չունենք, ոչ քաղաքական դաշտում, ոչ հոգևոր դաշտում։ Ես ուզում եմ ընթերցել Ղրիմյան հայրենիքի նամակը, որ գրվել է 100 տարի առաջ, նա այն եզակի հոգևոր այրերից է եղել, որ կանգնել է ժողովրդի ազատության կողքին, որ պայքարել է միջազգային բոլոր ատյաններում և ոչ թե միայն խաչով ժողովրդին տարել է կործանման։ Այնտեղ ապագայում և նա ուղղում է մեզ իր նամակը, այդ նամակը մենք ենք նրա համար ապագան, որ հիմա ուզում եմ կարդամ, տեսնենք, թե ինչքան նման է և մենք չենք կարող նման մի նամակ գրել մեր ապագա սերունդին։ Այնտեղ ապագայում հուսամ արդեն անկախ պետություն ունեք և իրագործել եք մեր դարավոր երազանքը։ Եթե այո, ապա դուք հիմա ապրում եք ինչ-որ մեկ իրագործած երազանքի մեջ, միլիոնների երազանքի մեջ։ Հուսամ գիտակցում եք ձեզ բաժին հասած բախտի զորությունը։ Կուզենայի իմանալ, ինչպիսին է այդ երազանքն իրականում, բայց քանի որ չեմ կարող աչքովս տեսնել, թույլ տվեք խոսքս հղել այս նամակով և եթե կարդաք այս տողերը, ես կդառնամ ձեր ներկայի և իմ ապագայի մի մասնիկը։ Երբ գնացի Բերլինի կոնգրես մեր ժողովրդի իրավունքները բարձրաձայնելու համար աշխարհով, միայն այժմ հասկացա, որ նախ եւ առաջ պետք է ունենալ իրավունք, ունենալու իրավունք։ Այդ իրավունքը նվաճում են զենքով։ Երևի լսել եք Երկաթե Շերեփի մասին։ Եվրոպական քաղաքակիրթ ազգերը, որոնք մեզ թվում են օրինապաշտ եւ արդար, խղճահարությունից բացի ոչինչ մեզ չտվեցին։ Ռուսաստանը, որ թվում էր մեր ժողովրդի մեծ բարեկամն էր, իր շահերից բացի ոչինչ չէր տեսնում եւ չէր լսում։ Հայ ժողովուրդը կարծես ձմռան սառնամանիքին դրսում հայտնված անոթի երեխայի կնմանիր, որի առջև բոլոր փակեցին իրենց տանդրները։ Հայ ժողովուրդը անտեր էր, բայց ամենից կարևորը, որ ես հասկացա այն էր, որ մենք տերեր չպետք է փնտրենք դրսում։ Այդտեղ ապագայում վստահ եմ դուք չեք փնտրում օտար տերերի։ Ձեր հույսը չեք կապում ոչ եվրոպացիների, ոչ ռուսների, ոչ էլ մեկի պետության հետ։ Եթե դուք պետություն ունեք, կրթեք ձեր ժողովրդին, լուսավորություն տարածեք գավառներում, անկիրճ ժողովուրդն անկիրճ տերի կտրի, որոնք կհարստանան իրենց, կհարստացնեն իրենց և մի օր ստիպված անկիրճ ժողովուրդն օտար տերեր կտրի։ Այդտեղ ապագայում գուցե դուք գեղեցիկ սահմանադրություն ու օրենքներ ունեք, և վերջում կուզեմ պատգամել ունեցեք այնպիսի դեսպաններ, ովքեր պատշաճորեն կբարձրաձայնեն ժողովրդի պահանջները համայն աշխարհին և հոգևորական իր հոտը թողած չի զբաղվի դիվանագիտությամբ։ Ունեցեք ղեկավարներ, որոնք կսիրեն ժողովրդին, զիհայ ժողովուրդը շատ է տառապել օտար ղեկավարների ատելությունից և երբեք մի փնտրեք օտար տերերի։ Եվ եթե այդտեղ ապագայում անկախ պետություն ունեք, ամեն բան արեք, որ այլևս երբեք չկորցնեք ձեր անկախությունը։ Այո, մեզ բաժին հասել այդ անկախության ժամանակաշրջանում ապրելու, և մենք իրավունք չունենք կորցնել այդ անկախությունը։ Մենք այսօր մեզ տերեր պետք չեն, մեզ դաշնակիցներ են պետք։ Եվ հայը վաղուց ոչ առաջնորդ է ունեցել և երևի պատկերացում էլ չունի, թե ինչպես պետք է ապրել ազգային առաջնորդի հովանավորության և նրա սիրո ազդեցության տակ։ Եվ իր ազգի իրական առաջնորդ այսօր Բևերն է։ Բևերը ոչ միայն քաղաքական ուժ է, այլ նաև արժանապատվության, պատվի, կամքի, պետականության, հոգևոր և ազգային արժեքների կառույց։ Բևերը մենք ենք, բևերը դուք եք, բևերը այն լույսն ու հույսն է, որի հորիզոնում ծածավում է մեր ազգային դրոշը, և մենք պարտավոր ենք նեցու կանգնելու
հավաքվելու ազգային դրոշի տակ։ Մեր հայրենիքը մեր բոլորի պետք ունի դեպի ազգային բևեռ։ Ազգային բևեռ, հրկության բևեռ, ազգային բևեռ, հրկության բևեռ։ Սիրելիներ, երեք Իսրայելի պարլամենտի մի խումբ պատգամավորներ հայոց ցեղասպանության ճանաչման հարցը մտցրել են քննարկման։ Արմենն արդեն նշեց, բայց քանի որ սա շատ կարևոր լուր է, ես ուզում եմ կրկնվել ու ասել. այսօր Մեծ Բրիտանիայի համայնքների պալատը առաջին ընթերցմամբ ընդունել է հայոց ցեղասպանության ճանաչման մասին օրինագիծը։ Այս ընթերցումը անցել է առանց քննարկման։ Միաձայն է անցել։ Ձեռք են մեկնում մեզ մեր բնական դաշնակիցները։ Մենք բռնում ենք այդ ձեռքերը մեզ մեկնած։ Կանգնում ենք բևեռի կողքին։ Միանում ենք բևեռի շարքերին։ Սատարում ենք բևեռին։ Հայրենազրկվում ենք։ Ի գործ, ի կատար։ Խոսք է տրվում Անուշավան Շավերդյանին։ Շահնազարյանին, ներողություն։ Հարգելի հայազգ, պատերազմը շարունակվում է, պատերազմը շարունակում է ոչ թե մի տարի, 30 տարի, 15 թվից այդ պատերազմը շարունակվում է, փուլ առ փուլ է շարունակվում, բայց շարունակվում է։ Եկել է ժամանակը, ժողովուրդ ջան, եկել է ժամանակը միանալ, միասնություն դառնալ, անձնական շահերը թողնել մի կողմ, եկել է միացումի ժամանակը, ժողովուրդ ջան, ինչքան մենք մեզ բաժանենք, այդքան մեզ կտիրեն, կմորթեն, եւ մենք գլխավորը պիտի հասկանանք, այո, մենք ունենք դաշնակիցներ, բայց մենք ցավոքի արդեն 30 տարի, չգիտեմ խի, հաշում ենք մի հատ պետություն մեզ դաշնակից, որը մեր գլխավոր թշնամին է եւ հույս ենք պահում, նայում ենք դեպի հյուսիս, վերջը տեսանք ինչ եղավ եւ այս վերջի պատերազմը փուլ առ փուլ գրված էր խորհրդակ ռուսերեն ասեմ դաբրո էր տվել Մոսկվան Շուշիի հանձնումը էդի ամենա դաժան բանն է ինչ կարար մեր հետ եղներ եւ մեր ասպես կոչված հյուսիսային դաշնակիցները կազմակերպեցին դա հատուկ կազմակերպեցին եթե Շուշին չհանձնային ասպես կոչված ռուս խաղապահները չէին գա Արցախ եւ չէին այնտեղ Սարքի յանին թե խաղաղություն բայց մենք մինչեւ այսօր տեսնում ենք ինչքան զոհ կա ամեն օր զոհվում են մեր սահմաններում Հարգելի հայազգ հույսերը մենք պիտի դնենք առաջինը մեր վրա եւ մենք պիտի կերտենք մեր ազատությունը մենք պիտի կերտենք մեր անկախությունը հարգելի հայազգ եւ մեր հույսերը առաջինը պիտի պահենք մեր վրա հույսը մեր ազգի մեր ապագայի մեր ազատության մենք ենք ոչ թե օտար ազգերը այո դաշնակից բնականաբար մեր մոտ պիտի եղնի բայց ոչ թե վասալի կարգավիճակով մենք պիտի լինենք այսօր Ռուսաստանը ամեն ինչ է անում այս վերջի Կոչյանի ցույցը որ խմբերով Մոսկվայից են բերում մարդ կոնկրետ Տաշիր Սամոյի աշխատողներին բերում են Մոսկվայից որ հատուկ մասնակցեն Ռուսաստանը այսօր ամեն ինչ անում է արժեքազրկում է մեր սուրբ պայքարը իրենց ասպես սուտ կոչված կանդիդատներով նույն Նիկոլ Փաշինյանը դա շարունակիցն է Ռոբերտ Քոչարյանին Նիկոլ Փաշինյանը 3 տարվա մեջ արեց այն որ Ռոբերտ Քոչարյանին քաղաքացիական դիակից սարքել յանին թե ռեյտինգային քաղաքական գորեցիչ այդ շոուներով նստացրեց թողեց նստացրեց հանեց թողեց
դա շոու էր։ Շատերը ասում են, հենց, տեսեք, Նիկոլը դրանց փագեց, նրանց փագեց։ Նիկոլը փագեց մի հոգու, Մանվելին։ Խի փագեց, մուրը հանեց Լևոն Տեր-Պետրոսյանին, երբ Մանվել Գրիգորյանը գցել էր Լևոն Տեր-Պետրոսյանին, փողերը վերցրել էր եւ չէր բա։ Աջակցը դա անձնական մուր էր եւ վերջ։ 30 տարի, ով որ քանդել է մեր պետությունը եւ շարունակում է քանդել, հույս ունի, որ շարունակելու է եւ իրենց մոտ ստացվելու է, բայց քանի կանք մենք բոլորս, ես չեմ բան հավատում, որ մենք այսօր այսքան ենք, մենք ավելի շատ ենք, մենք 10 միլիոն ենք, մենք 10 միլիոն ազգ ենք։ Եվ մենք պիտի եկել է ժամանակը, արթնանանք, զարթնենք եւ կանգնենք պայքարի հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ազատությանը, հանուն մեր անկախությանը։ Եկել է ժամանակը։ Աստված մեր հետ է։ Ազատություն։ Հայաստան։ Հայաստան։ Ժողովուրդ ջան, մի հայտարարություն եմ ուզում ձեզ անել, ընդհանրապես ոչ թե մենք սիմվոլիկայի հետևից ենք գնում, այլ ընդհանրապես մենք ունենք մի հզոր զենք, որը կոչվում է Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռ, իր գծած սահմաններով, դուք տեսնում եք այստեղ, եւ այսօր հենց մեր սահմանների հարցն է դրված քարտեզի վրա, աշխարհի քարտեզի վրա։ Եվ ամսի 22-ին այդ իրավարար վճռի տարելիցն է։ Մենք պարտավոր ենք այդ օրը նշել եւ մեր խոսքը ուղղել ԱՄՆ-ի ղեկավարությանը, որ տեր կանգնեն իրենց նախագահի ստորագրած եւ ամենամեծ կնիքով փեչատած, այսպես ասած, վճռին։ Մենք ուզում ենք հայտարարենք, որ ամսի 22-ին կամ չգիտեմ 21-ին, 21-ը կիրակի է, երկուշաբթի 22-ն է։ Կուզենայի ձեր կարծիքը, ժողովրդավարությունը հենց սա է լինում, որն է հարմար, կիրակի թե երկուշաբթի։ Ուրեմն կիրակի ամսի 21-ին հայտարարում ենք մեր հաջորդ հավաքը եւ դա այո անում ենք Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի տարելիցի կապակցությամբ։ Սպասում ենք ստեղ ժամը 6-ին։ Հայաստանի արժանի զավակներ ողջույն։ Հայոց զինվորների համար մտածող ու հայազգը սիրող քաղաքացի հայազգ։ Ասում եմ քեզ ողջույն։ Մեջքները ցիկ։ Ժողովուրդ, ոնց որ ես, ոնց որ դուք, բոլորս, ձեզանից մեկն եմ, ձեզանից ոչ լավն եմ, ոչ պակասն եմ, նույն արունն է հոսում, ոնց որ սավիտ մեջ, մենք հայ ենք, մենք մի արուն ենք, մի ազգ ենք, ոնց որ ես եմ եկել, սկզբից ժամը 7-ի կողմերը տեսել եմ, որ էլի նույն չափ է մեր ազգը հավաքվել ու ինչ որ չափով հիասթափություն եմ ապրել, վստահ եմ նույնը ձեր մեջ է եղել։ Ես մի բան եմ ուզում ձեզ ասեմ բոլորիդ։ Հանկարծ ոչ մեկիդ մտքով չանցնի, բոլորիդ եմ դիմում։ Հիասթափվեք կամ ձեր ինչ որ տիպի դուխը, իրոք դուխը, ոչ թե սրանց դուխը, գցեք։ Հանկարծ ոչ մի հայ մարդ չընկճվի ու իր հավատից ու իր պայքարից, իր Հայաստանից հետ չկանգնի։ Հետ ենք կանգնում մենք։ Հետ ենք կանգնելու։ Միջը վերջ ենք գնալու առաջ։ Հանուն հայ զինվորների։ Հանուն Հայաստան աշխարհի։ Ապրեք։ Ազատ, անկախ, միացյալ Հայաստան։ Վանկարկում ենք միասին ցավները տանեն։ Ազատ, անկախ, Հայաստան։ Ազատ, անկախ, Հայաստան։ Ազատ, Հայաստան։ Թող մինչև Բաքու լսեն, որ այդ Ալիև կոչված շունը մեզ լսի։
100 տարվա, ըսկի 100 տարվա, ինչ 100 տարի, 90 քանի տարվա քոչվոր պատմություն ունեցող մի քոչվոր ցեղ պետք է խնդա մեր վրա։ Այդ մենք Բաբելոն հաղթած ազգենք, պետք է Ասորեստանին հաղթած ազգենք, Հռոմին ջարդած ազգենք, պետք է ինչ-որ մի հատ Ալիև մեր ազգի վրա խնդա հայեր։ Կատես ճիշտ։ Հարցնում եմ կատես ճիշտ։ Ապրեք։ Արցախը ումնա։ Արցախը ումնա։ Սյունիքը ումնա։ Ջավախքը։ Մուշը։ Սասունը։ Всё։ Ու ինչ կա չկա մերնա вообще։ Մինչև սերծով սաղ մերնա։ Դուխները չգցեք ոչ մի տիպի, ոչ մի վարկյան։ Քիչ ենք, բայց մեզ ասում են հայ։ Սևակին իշեք։ Հիմա բոլորս գիտենք, որ ստորագրելու է, թե չի ստորագրելու, չնայած բոլորս ով որ եկել ենք վստահենք, որ լավ է ստորագրելու, իրան մոտ զատոյտի բեսամբ լավ ստացվում է։ Հիշերը չի կնի, հա, բայց կստորագրի։ Հիմա ինչ ուզում է ինքը անի, ոչ մի տեսակի թող ձեր վրա չազդի։ Ինչ ուզում է ստորագրի, անօրինական է, չեղարկվելու է հայ ժողովրդի կողմից, ձեր կողմից, մեր կողմից, մեր բոլորի կողմից, չեղարկվում է, վարվելու է ու մոխրանալու է, ոչ մի բան, ոչ մի թուղթ, առանց իմ զինվորի թույլտվության, առանց ձեր թույլտվության, առանց հայ ազգի թույլտվությամբ չի լինելու։ Ինչ է նշանակում միջանցք։ Տենց լավ չի եկեք խոսքի ինչ ասեմ, մի անգամից ճամփեն բացեն գան վեկալեն էթանք։ Կարա տենց բան լինի հայ ժողովուրդ։ Հարցնում եմ կարա տենց բան լինի։ Դե բարձր ասա, ոչ։ Թող մեր Հայաստանի հազարավոր աղբերներն ու քուրիկները, ես իրաց ցավը տանեմ, այսօր տեսել էի ոգևորվել էի, ահա որ ոնց որ դուք։ Ով որ չի նայեք գնացեք նայեք։ Հազարներով հեղեղել էին սուրբ, արա մեր ժողովուրդը, արա, այտենց դուխ չկա, որ այս ինչ-որ ուրիշ մեկը ունենա այս ազգերից։ Հեղեղել են Երևանի փողոցը, ջահերով երթ էին անե, Կրեմլինը իր տեղն է ցույց տվին, պորտն է դրին տեղը։ Ցավը տանեմ, Հայաստան, Լոս Անջելեսի հայությունը, Ամերիկայի հայությունը ողջունում է, հալալա, հպարտանում ենք ձեզանով, հազարներով շատացեք, ես անգամ երրակի էիք շատ, 3 անգամ ավել էիք, վաղը 10 անգամ եք շատ ելնելու, չհիասթափվեք, նույնը մեր շարքերը, Գլենդել, Բրբանք, Հոլիվուդ, Նորթ, կապ չունի, հայություն, Ամերիկայի հայություն, Կանադա, Ռուսաստան, Լիբանան, թե Պարսկաստան, միացեք հանուն այս երրագույնի, միացեք, որտև դուք պտի ապրեք Հայաստանում, ձեր երեխեքը պտի գնան Երևան, պտի գնան Շուշի, Շուշին մերն է լինելու է, Շուշին մերն է, այդ դժգույնի մասին ըսկի չեմ էլ խոսում, դժգույն ասողը, ասենք, ով որ համաձայն է այդ ասացի հետ են, որ պատն է գլխով նա տվե գլուխն է պատին, չկա, այն մարդով որ ես օրինակ եմ միացեն սպարզ բերում, շատ եմ այդ օրինակը բերել, ուզում եմ ձեզ բերեմ ժողովուրդ ջան։ Տեսել եք երբևիցե ինչ-որ մի նախագահ, ինչ-որ մի երկրի իր հայրենի հողի որևէ մի կտորը կամ տկուս գյուղը ամենափոքր անվանի դժգույն կամ անպետք։ Տեսել եք այտենց բան։ Բա Շուշին, որ հայոց մշակութային կենտրոններից է, Կովկասի թագուհին է, այդ որ մի քոսոտը որոշեց դժգույն ասի Շուշիից։ Շուշին մերն է եղել, միշտ է լինելու է։ Ոչ մի միջանց չենք տալու իրան, ժողովուրդ։ Ոչ մի միջանց Թուրքին չի տրվելու։ Միասին կանգնելու ենք ու չենք թողելու։ Ինչ պայմանագիր եղավ, ինչ ընդ ստորագրություն է, ընդ չգիտեմ սահմանազատում է, սահմանագծում է, սա տուֆտա բաներ են, որ ուզում են մեր ազգին կերակրեն խաբեն։ Հայ ժողովուրդը ապրել է իր հայրենիքում Հայաստան աշխարհում։ Ծովից ծովն է բան չենք ես պայն ասում, Վիլսոնյանն է ելնի հելը, որ լավ է, դեր, մենք էլի հողեր ունենք։ Մերն է մեր հայրենիքը, ու վերջ, ոչ մեկ չհուսահատվի, որտեղ է լինի դավաճան աշխարհի, որ կետում լինի նեմեսիս ալնելու։
Իրան բռնելու են, բերելու են ու պատժելու են։ Վերջ։ Ազատ, անկախ Հայաստան։ Անկախ Հայաստան։ Ազատ, անկախ Հայաստան։ Ցավները տանեն։ Միշտ ձիգ եղեք, մենք հայ ենք ու հաղթելու ենք։ Աստված առաջ։ Շնորհակալություն։ Այս սերունդն է մեր հայրենիքը պահպանելու։ Ոչ թե Նիկոլի մանկապարտեզը, դավաճանների խումբը։ Ոչ մի միջանցք, ոչ մի միջանցք, ոչ մի միջանցք։ Նիկոլ, հեռացիր։ Նիկոլ, հեռացիր։ Խոսք է տրվում Մարգարիտա Խղաթյանին։ Բարի երեկո իմ սիրելի հայրենասեր, հայրենատեր ժողովուրդ, ո՞նց եք։ Ժողովուրդ ջան, ես հպարտանում եմ ձեզանով։ Այս խառնիճաղանջ միջավայրում, որ Քոչարյանենք են միտինգ անում, չգիտես Արման Բաբաջանյանը եկել էստեղ հենց ամսի 9 օրով Իրանահայ միությունում հատուկ նպատակադրված կազմակերպված բևեռի դեմ են աշխատում։ Իրենք բոլորն էլ ես համարում եմ Ռուսաստանի ագենտներ։ Այդ կապ չունի, որ Ռուսաստանի դեմ են խոսում։ Իրական Ռուսաստանի դեմ խոսում է ազգային ժողովրդավարական բևեռը, ով իր օրակարգում դրել է ապագաղութացման հարցը։ Մեր երկրի դժբախտությունը նրանից է, որ մենք 30 տարուց առաջ ստրկացվել ենք բռնի, ենթարկվել ենք Լենին Քեմալ ինտերվենցիային, մեր ազատ անկախ Հայաստանը բռնի ուժով տիրացել են սուտ պայմանագրեր կնքելով, որպեսզի դեմ կանգնեն Վիլսոնյան պայմանագրին։ Եվ այդ ամեն ինչը կատարվել է անօրինական ճանապարհով։ Եթե մենք արժանապատիվ ժողովուրդ ենք, մենք մեր իրավունքներին տեր պետք է կանգնենք։ Ինչպես պիտի կանգնենք։ Պետք է դիմենք մեր դաշնակիցներին, ովքեր տարիներ շարունակ ձեռք են մեզ մեկնում։ Տարիներ շարունակ մեր անկախացումից հետո 30 տարի ամեն ինչ արվեց Կրեմլի կողմից, KGB-ի կողմից, 5-րդ Չարասյան կողմից խեղաթյուրել մեր ազգը եւ մտքով, եւ խելքով, եւ կյանքով, եւ արվեստով, եւ կրթությամբ, եւ մշակույթով ռաբիզը դիրեց մեր աշխարհին, Հայաստան աշխարհին, եւ մրցույթ է լինում թե ով լավ պիտի կլկլացնի։ Ժողովուրդ ջան, մենք ոչնչանալու ենք, եթե այս ձևի քնած մնանք։ Ինչքան ասենք, միթե պարզ չի ձեզ, սա աքսիոմա է, որ 44 օրյա պատերազմը մեր վզին փաթաթել է Ռուսաստանը համագործակցելով Թուրքիայի հետ։ Նա եկել է ստատուս քվոն պաշտպանելու, որպեսզի մենք վերջնական մոռանանք Վիլսոնյան պայմանագիրը, բայց իմացեք, որ Վիլսոնյան պայմանագիրը այն միակ իրավարար վճիռն է, որ ազգերի լիգայի կողմից ընդունվել է, եւ միայն այս իրավարար վճռով պետք է գծվեն մեր սահմանները։ Այսօր Թուրքիան եւ Ռուսաստանը խառնված են, անպայման ուզում են այդ ստորագրել տան Նիկոլին, որպեսզի մենք վերջնական վերջ տնենք մեր ազգային նպատակների ու երազանքներին եւ մոռանանք մեր Միացյալ Հայաստանի մասին եւ նույնիսկ այժմ մեր հայրենիքի մասին։ Ով մտցրեց կեղծ կատեգորիա անկախ Արցախ, ով արեց դա։ Իհարկե Ռուսաստանը, Արցախը միշտ է եղել հայկական։ Արցախում շնչել են հայերեն, ապրել են հայերեն, ապրելու են հայերեն։ Եվ Արցախը այդ սուտ Լեռնային Ղարաբաղը չի 4000 քառակուսի կիլոմետրով, այն 12000 քառակուսի կիլոմետր
մեր հայրենիքի տարածքներ, ով եղել է այդ թվականներին, երբ Վիլսոնի իրավարար վճիռն է կայացվել, Արցախը Հայաստանի տարածք է եղել։ Եվ արևելյան սահմանները եւ արևմտյան սահմանները գծված է ազգերի լիգայի կողմից։ Այնպես որ մենք տեր ենք կանգնելու մեր սահմաններին։ Եվ ապրիլի, ինչպես ասեց մեր Արմենը Բարսեղյան, ապրիլի 21-ին հավաքվելու ենք եւ նշելու ենք ներողություն հուզված եմ, նոյեմբերի 21-ին, այո, մենք հավաքվելու ենք եւ նշելու ենք, մենք շնորհակալություն ենք հայտնելու Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ով իրականում միշտ մեր կողքին է կանգնած եղել, միշտ ձեռք է մեկնել եւ ցեղասպանության ժամանակ ովքեր են ամերիկյան որբանոցները սարքել, հələ դուք մի հատ նայեք Ռուսաստանից մի օգնություն ստացել եք այդ ժամանակ, նույնիսկ թալանվել է սնունդը որբանոցների Ռուսաստանի հրահանգով եւ ուղարկվել է Ռուսաստան Ամերիկայի Միացյալ Նահանգներից եկած սնունդը եւ եթե դուք այդ արխիվային փաստաթղթերին ծանոթանաք, դուք պարզապես ինչպիսի ահավոր դաշնություններ է արվել մեր ժողովրդին, մեր երկրի հանդեպ։ Եվ այսօր Ռուսաստանը եւ KGB-ն ամեն ձևով ուզում են մեր ժողովրդին պահել թմբիրի մեջ։ Եվ սուտ է այն կարծիքը, որ առանց Ռուսաստան մենք չենք կարող գոյություն ունենալ։ Մենք առանց Ռուսաստան ենք ապրելու ավելի լավ կյանքով, արժանավայել կյանքով, ավելի բարգավաճ կյանքով։ Հիմա մենք կանգնած ենք պատմության մի ճամփաբաժնում, որ ընտրություն ենք կատարելու, ինչպես ենք ապրելու, գնալու ենք Ռուսաստանի հետ կործանման, որտեղ ինքը կործանվում է, ինքը հեռանում է Հարավային Կովկասից, եւ իր հետևից ինչ ունի ուզում է անպայման վատություն անելով գնա, մի վերջի անգամ էլ մեր ժողովրդին փաստի առաջ կանգնացրեց, Արցախը խլեց մեզանից, ոչ թե Ադրբեջանին, ու նոր հեռանա։ Չի ստացվելու, վերջին հաշվով մենք պետք է հասկանանք, թացը չորից տարբերենք, դուք տեսեք այս տղաները ինչպես են պայքարում, մյուսները ինչպես, դուք լասեք մի հատ ուրիշ օպոզիցիոն ուժ, ով ամսի 9-ի պայմանագրին չեղյալ է հայտարարում, կան այդպիսի օպոզիցիոն ուժեր, եւ Քոչարյան ենք, եւ Սերժ ենք, եւ չգիտես մնացած բոլոր կիսատ պրատ ազգային դիտմամբ ստեղծված, այսպես զորով ստեղծված կուսակցությունները, բոլորը ստեղծվել են բևեռի ձայնը խլելու համար։ Այսօր միայն ազգային ժողովրդավարական բևեռն է, որ մեզ առաջնորդում է դեպի մեր ազգային նպատակների իրականացում։ Եվ պետք է հասկանանք մենք ու սատարենք իրենց։ Ես գիտեք ինչը բարդություն էի ապրում գիշերը, հետևում էի այդ ցույցին, թե ինչպես ջահերով իրեն գնացին ռուսական դեսպանություն եւ վռնդեցին Ռուսաստանին մեր երկրից, մեր տարածքներից, որովհետեւ նա միայն չարիք է եղել այ ժողովրդի կողքին, պարտադրված չարիք, սուտ դաշնակցի կերպարով պարտադրված չարիք։ Եվ հələ հիշեք նույնիսկ 14 թվականի նոյեմբերին իրենց մատը խառն է եղել սուլտանական բանակում խժդժություններ են գծել եւ դրանից հետո Թուրքիան 15 թվականի ապրիլին ամբողջ մեր ինտելիգենցիային գլխադեց, զինվորներին գլխադեց բանակում եւ բռնեցին գաղթի ճամփան մեր հայրենիքի, մեր արևմտյան Հայաստանի ժողովուրդը։ Իրենց մատը խառն է եղել դրա մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ իրենք մեզ դաշնակից չեն, իրենք մեզ ենթարկել են սպիտակ սպանդի, թուրքերը կարմիր սպանդի, ինչ տարբերություն սպանվում ենք, սպիտակ թե կարմիր, ժողովուրդ ջան, ուշքի եկեք, ոտքի կանգնեք, եթե մենք չենք ուզում մեր պատմության վերջին էջը փակենք, այս մի փոքր հողակտորից են հայերին ուզում վռնդել, ու մենք այսօր ինչու ոտքի չենք կանգնում, որտեվ հավատացին Նիկոլին, որտեվ խաբեց նա, խաբեց մեր ժողովրդին, բոլորիս քվեն վերցրած, ինքնուրույն որոշում կայացրեց ոչ մեկիս կարծիքը հաշվի չառնելով եւ ստորագրելով այդ հիմար փաստաթուղթը։
իրան էլ հաշվի չեն առել, իրա տեղը ամեն ինչ գրել են, Պուտինը ինքը արտահայտվեց, որ ինքն է կազմել այդ փաստաթուղթը։ Եվ այսօր, հլը միակ նայեք ինչ է կատարվում, էլի խորհրդանշական օր ուզում են ստորագրություն կորզեն, չի ստացվելու, ստորագրես Նիկոլ, չստորագրես, ինչ ուզում ես արա, դուք արդեն պատմության աղբանոցում եք, մեկ անգամ եւս խաբեցիք հայ ժողովրդին, բայց էլ չեք խաբելու, մենք դուրս ենք գալու ռուս-թուրքական օղակից վերջապես, քանի գնում մեր շպարանոցի շուրջը սեղմում են այդ օղակը, մենք խեղդվում ենք, դուրս եկեք ժողովուրդ, մենք պետք է տեր կանգնենք մեր հայրենիքին, ինչպես հավաքվելով ազգային ժողովրդավարական բևեռի շուրջը, այս տղաներն են տանելու մեզ դեպի լուսավոր ապագա, հավատացեք, որտեղ միայն ազգային պետություն կերտելով մենք կարող ենք գոյատևել, մենք հազարամյակներ ապրել ենք, գոյատևել ենք, ամենավատ պայմաններից առասպելական Փյունիկ թռչունի պես վերակենդանացել ենք, այս դժվարությունն էլ ենք տանելու, հավատացեք, Աստված մեր հետ է, Աստված մեր հետ է, մեր Աստվածը զորեղ է, հայի Աստվածը զորեղ է, մեր Հայաստանը զորեղ է լինելու, առաջադեմ մարդկության կողմից պաշտպանվելու է, հզոր անվտանգություն է ունելու, միջազգային իրավունքով մենք պաշտպանելու ենք մեր սահմանները, ոչ մի ուրիշ քարտեզ չի կարող հիմք հանդիսանալ դելիմիտացիայի և դեմարկացիայի, արդեն աշխարհի մեծ պետություններն էլ հասկացան, թե իրենց քաղաքականությունը ուր հասցրեց, Թուրքիային հզորացնելով, հիմա տեսեք կգա ժամանակը, որ Թուրքիան էլ է մասնատվելու, և քրդերն են պետականություն ստանալու, այդքան միլիոն քուրդ երազում է պետականության մասին, իսկ մենք մեր անկախ հայրենիքը ում ենք տալիս, ամեն օր այս Հայաստան դաշինքն է վազում Ռուսաստան, հետո այն մյուսն է վազում Ռուսաստան, թե ով ավելի լավ կպարկի ռուսի ոտքերի տակ, հերիք է էլի, արժանապատվություն ունեցեք, թասիբ ունեցեք, խիծախեցիք մեր հայրենիքը ռուսներին, ընչի տվեցիք ամենառազմավարական օբյեկտները, այսօր էլ Քոչարյանին բերել ես, դարձրել ես քաղաքական դիակից ինչ-որ մի հատ Հայաստան դաշինքի ղեկավար, որ թեկնածու է ուզում դառնալ, ուզում են վերջնական Հայաստանի անկախությունը ջնջեն և դարձնեն կամ գուբերնիա կամ վիլայետ, չի լինելու, վերածնվելու է անկախ Հայաստանը ազգային ժողովրդական բևեռի գլխավորությամբ, ազգային բևեռ, փրկության բևեռ, ազատ, անկախ Հայաստան, ես իմ անուշ Հայաստանի արևահամ բառն եմ սիրում, մեր հին սազի ողբանվակ, լացակումած լալն եմ սիրում, Ալնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման, ունա իրան աղջիկների, հեզաճկուն պարն եմ սիրում, վերածնվելու է Հայաստանը։ Ժողովուրդ ջան, մենք պատրաստել էինք, հիշում եք հյուպատոսարանի առաջ ասեցինք, մենք պատրաստել ենք նամակ գնալու հյուպատոսարան և հանձնելու հյուպատոսին մեր դիմումը Լոս Անջելեսի ազգային ժողովրդական բևեռի գրասենյակի կողմից և այն ես ուզում եմ այժմ ձեզ ընթերցել, քանի որ բոլորը երևի չկարողանան մասնակցել, բայց մենք անպայման նկարահանում կանենք, ինչպես ենք նամակը հանձնում և բոլորիդ կիրազեկենք այդ մասին։ Թշնամուն հանձնված հայկական Շուշիում Ադրբեջանի նախագահը կրկին Հայությանն ու Հայաստանին ստորացնող հայտարարություններ է արել և ասել, որ մենք այսուհետ հավերժ պետք է անպատիվ ապրենք։ Մենք հիմա անպատիվ ենք ապրում, որտեղ մեզ այդ անպատվությունն ու ամոթը բերել է Երևանի ռեժիմի պարագլուխը։ Մենք հիմա անպատիվ ենք ապրում,
որովհետև Երևանում իշխում է մեկը, որ ոչ միայն իրեն ստորացնողի, այլև իր ղեկավարած երկիրը ստորացնողի հետ պատրաստվում է առաջիկա օրերին հանդիպել եւ վերջնական ստորացման ու հայ ժողովրդի ու Հայաստանի պետության ոչնչացման նոր փաստաթուղթ ստորագրել։ Ռեժիմի պարագլուխն ու նրա ողջ կառավարությունը պետք է հեռանան։ Ռեժիմի պարագլուխը ու նրա ողջ կառավարությունը պետք է հեռանան։ Բավ է անհայրենիքները ներսից քանդեն մեր հայրենիքը։ Բավ է ստորացվելու սովորը իր ներկայությամբ պղծի մեր հողը։ Նոյեմբերի 9-ը մեր պարտության եւ ամոթի օրն է։ Այս նոյեմբերի 9-ին երկրորդ պարտություն մենք չենք հանդուրժելու։ Դավաճանական ռեժիմին եւ Կրեմլի խամաճիկներին կոչ ենք անում անմիջապես հեռանալ։ Դավաճանական ռեժիմին եւ Կրեմլի խամաճիկներին կոչ ենք անում անմիջապես հեռանալ։ Վաղ թե ուշ մեր երկիրը մաքրելու ենք ձեզանից, մարդկության պատմության մեջ նախադեպը չունեցող թունավոր աղբից։ Հեռացեք հիմա, հեռացեք, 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 հեռացեք եւ խնդրում եմ, հեռացեք եւ թողեք բեմը ազգային ուժին, ազգային ժողովրդավարական բևեռին, ովքեր անմիջապես ձեզանից հետո ժամանակավոր կառավարություն կստեղծեն եւ երկիրը կհանեն այս խայտառակ ճգնաժամային վիճակից, այս ողբերգական դեպրեսիվ վիճակից, որ յուրաքանչյուրս մեր ներսում կրում ենք ամոթը։ Մենք անարժանապատիվ ժողովուրդ չենք, բայց բոլորս մեր հոգու խորքում մեզ զգում ենք ստորացած, ամոթ նրան, ով մեզ դարձրեց ստորացած, ինքն է ստորը։ Ժողովուրդ ջան, ես ձեզ խնդրում եմ անպայման subscribe եղեք ազգային ժողովրդավարական բևեռին եւ YouTube-յան էջին եւ Facebook-յան էջերին եւ միշտ իրազեկ եղեք ինչ է կատարվում Horizon TV-ով, AMGA TV-ով միշտ պարբերաբար մենք կազմակերպել ենք հաղորդումներ բևեռի մասնակիցների հետ, համակիրների հետ։ Դուք մի քանի հաղորդում նայեք եւ կտեսնեք թե ինչպիսի ճիշտ ճանապարհային քարտեզ են ցույց տալիս մեր երկրին այս ծանր կործանվող վիճակից դուրս բերելու համար։ Իսկ դրա նախադրյալները կան։ Այժմ աշխարհաքաղաքական փոփոխությունները ամեն ինչ լինում է ի նպաստ հայ ժողովրդի, բայց մեր վարչապետը չգիտես ինչու անընդհատ Պուտինից չի պոկվում, որովհետև մենք ապրում ենք գաղութում, ստրկացած վիճակում, դրա համար առաջնահերթ պետք է ապագաղութացվել, դուրս գալ Կրեմլի ճիրաններից, իրավաքաղաքական գնահատական տալ այս 30 տարիների դավաճանական գործունեությանը, հայկական Նյուրնբերգ լինելու է, բոլոր դավաճանները պետք է պատժվեն, որ հետագա գալողները հասկանան, որ հայրենիքը սուրբ է եւ հայրենիքի հողերը իրենց համար ծախ ու առարգա չի։ Դա մեր տունն է, մենք հետ ենք գնալու մեր երկիր, մենք ապրելու ենք այնտեղ, մեր ազատ, անկախ, Վիլսոնյան Հայաստանում, ազատ, անկախ, Վիլսոնյան Հայաստան։ Ժողովուրդ ջան, մի հատ բոլորովս thank you ասենք մեր ոստիկանությանը, որը ինչպես միշտ բարեպաշտ ձևով մեզ, այսպես ասած, պաշտպանում է եւ ապահովում է մեր ապահովությունը եւ երթևեկության կանոնները։ Thank you Police Department, thank you very much. Thank you for your great job.
Thank you, Glendale Police Department, for supporting us and protecting us. Ուրեմն սիրելիներ, մյուս կիրակի չէ, նոյեմբերի 21-ին, կիրակի նոյեմբերի 21-in, ժամը 3-ին հանդիպում ենք այստեղ ու հետո քայլելով գնալու ենք հյուպատոսարան։ Խնդրում եմ նշեք ձեզ մոտ, կիրակի նոյեմբերի 21-ին ժամը 3-ին։ Երկրորդ հայտարարությունը, որ ուզում եմ անել, մենք պատրաստվում ենք հանդիպում ընթրիքի Բևերի անդամների հետ, խորհրդի անդամների հետ, դեկտեմբերի 2-ին, այո, Երևանի խորհրդի անդամների, Բևերի խորհրդի անդամների հետ, դեկտեմբերի 2-ին ժամը 7-ին, Ֆինիշը ռեստորանում, այնտեղ ունենք փոքրիկ թղթերի վրա գրված այդ ինֆորմեյշնը, ձեզ հետ տարեք, իհարկե մենք սա նորից կհայտարարենք, իրազեկենք ձեզ դրա մասին, բայց մոտեցեք սեղանին, եթե չեք վերցրել, դեկտեմբերի 2-ին, ժամը 7-ին Ֆինիշայում, խնդրում ենք գաք և հանդիպեք Բևերի խորհրդի անդամների հետ։ Ազգային Բևեր, փրկության Բևեր։ Ազգային Բևեր, փրկության Բևեր։ Ազատություն մեր գերիներին։ Ազատություն մեր գերիներին։ Ի գործ, ի կատար։ Ի գործ, ի կատար։ Շնորհակալություն բոլորիցդ, որ ներկա եք գտնվել եւ ձեզ կտեսնենք ամսի 21-ին, հետո էլ դեկտեմբերի 2-ին։ Շնորհակալ եմ։ Ես բոլորիդ խնդրում եմ, դուք ձեր շրջապատում իրազեկեք, գուցե չեն իմացել, գուցե չեն հավատում։ Ժողովուրդ ջան, մեր միակ փրկությունը ԱԺԲ-ն է։ Փորձեք կիրակի օրը լինել ավելի շատ ու ավելի շատ իրազեկված կլինեն շատ մարդիկ, ասեք անընդհատ, որ ներկայանան, որ մասնակցեն։ Ժողովուրդ ջան, եթե չեք հետևում ԱԺԲ-ին, YouTube-յան էջում, Facebook-յան էջում, կամ National Democratic Access-ին YouTube-յան, Facebook-յան էջում, խնդրում եմ subscribe եղեք, որպեսզի բաց չթողնեք շատ կարևոր հայտարարություններ։ Շնորհակալություն։